Հայաստանում նախատեսվում է իրականացնել մոտ 1200 կիլոմետր երկարությամբ էքստրեմալ հեծանվավազք։ Մրցույթին աշխարհի տարբեր երկրներից ավելի քան 100 պրոֆեսիոնալ հեծանվորդ հնարավորություն կունենա մասնակցել։ Հատուկ մշակված հեծանվային ուղին հնարավորություն կտա օտարերկրացիներին բացահայտել Հայաստանն ու ծանոթանալ տարբեր բնակավայրերի ավանդույթներին։ Մասնակիցներն ունեն 8 օր ամբողջ երթուղին անցնելու համար։ Հաղթողը փաստացի կավարտի 4 օրում։ Հեծանավորդներն ամբողջ աշխարհից են գալու, շուրջ 20 երկրից ներկայացուցիչ արդեն ունենք։ Նրանք 120 հայկական գյուղ են այցելելու։ Այս տարի հավանաբար քիչ հայ կմասնակցի մրցույթին, քանի որ շատերը երբևէ չեն լսել ուլտրահեռավորության վրա էքստրեմալ հեծանվավազքի մասին։ Առաջին տարվա հիմնական նպատակը մրցույթը ներկայացնելը և հետաքրքրություն առաջացնելն է։ Հեծանվորդները գրանցվելից պետք է հարցաշար լրացնեն, որի միջոցով էլ իրականացվելու է մասնակիցների ընտրությունը։ Նրանք պետք է ունենան համապատասխան փորձ և ունակություն։ Մեկնարկը կլինի հունիսի 25-ին Երևանի Հանրապետության հրապարակից և կավարտվի Դիլիջանում։ Ստեղծված հատուկ հավելվածի միջոցով պատասխանատուները կկարողանան հետևել հեծանվավազքի ողջ ընթացքին։ Լինելու է 4-5 չեքփոինթ մրցաշարի ընթացքում, որտեղ մասնակիցները պարտադիր պետք է կանգ առնեն, որտեղ կարող են աջակցություն ստանալ գյուղացիներից, թե տեղացիներից։ Հիմնականում կանգ առնելու նպատակը, որպեսզի նրանք ստանան կնիք, որ այդտեղ հասել են։ Բայց ընթացքում նախընտրելի է, որ իրենց հետ լինեն վրաններ, իրենց մթերքը պատրաստած, ջուրը։ Իհարկե մեր քարտեզի վրա նշված է լինելու նաև, որտեղ կարող են իրենք մթերք գնել, խանութները, որտեղ կարող են այցելել։ Սկսնակները ևս կարող են մասնակցել հեծանվավազքին, սակայն պատասխանատուները նշում են, ճանապարհի մեծ մասն անցնել չեն կարողանա։ Պրոֆեսիոնալ հեծանվորդների մասնակցությունը $300 է, սկսնակներին անվճար։ Հեծանվավազքը ներառելու է գրեթե բոլոր մարզերը։ Մրցույթը նպաստելու է նաև Հայաստանում արկածային տուրիզմի էլ ավելի զարգացմանը։ Ներառելու է և պատնամշակութային վայրեր, և բնության հուշարձաններ, կիրճեր, սարեր, այսինքն մարդիկ, ովքեր առաջին անգամ են գալու Հայաստան, ունեն շատ մեծ հնարավորություն եզակի փորձ ձեռք բերելու և ծանոթանալու Հայաստանի ողջ ներուժին։ Այս առումով չափազանց կարևոր է միջոցառումը նաև զբոսաշրջային նշանակությունը և հետագայում դրա ամենամյա լինելը կարող է նպաստել զբոսաշրջության հենց էքստրեմալ ուղղության զարգացմանը։ Կազմակերպիչները մտադիր են հեծանվավազքը Հայաստանում ամենամյա դարձնել։ Լիանա Խաչատուրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։